Բնական աղետի ժամանակ առաջին հարցը, որ առաջանում է, թե որտեղ ես գտնվում եւ այդ տարածքը որքանով է անվտանգ։ Շինարարների 23-ի բնակիչները իրեն շենքի անվտանգության մասին մտածում են ամեն վարկյան, իսկ երեկվա երկրաշարժը նոր խուճապի առիթ է դարձել։ Առաջին զգացողությունը, որ ունենում ես նման բնակարան այցելելիս, այն է, որ վաղ թե ուշ կփլվի։ Տան սեփականատերը պատմում է, որ շենքի ամրացման մասին խոսակցություններ շատ են եղել, սակայն գործնականում դեռ ոչ մի քայլ չի կատարվել։ Ուստի բնակիչները սպասելով հերթին մտահոգ են իրենց ու հարազատների համար, իսկ երեկվա երկրաշարժը ևս մեկ անգամ ստիպել է մտածել բնակարանի անվտանգության մասին։ Զգացել ենք երկրաշարժը, շատ վտանգավոր էր, երեխայի հետ միասին թորնիկիս անմիջապես վազելով իջել ենք ներքև։ Ամբողջ շենքը դղրդում էր, եթե մի քիչ էլ ուժեղ երկրաշարժ լիներ, հնարավոր էր փլվել շենքը։ Երկրաշարժը ջանը տատանուն էր լավ, փոշին թափվեց աշճերքերից, ստուց բան, դաժե խոշոր բան, քարկտոն էր թափվեց։ Արգամանդում եմ եղել այդ պահին, բայց ուշքու միտքը ստաներ, թե շենքի վիճակը իմանալով, որ վթարային շենքը ամրացման ենթակայը ամբողջ ուշքու միտքս էստեղ էր, որ երեխան տանը հանկարծ մի բան չլինի։ Աջափնյակի բնակելի շենքերը, որոնք կառուցվել են 60-ականների սկզբներին, նախատեսվել են 7-ից 8 բալ երկրաշարժի համար, սակայն 50 տարվա համար նախատեսված շենքերի նախագծման ժամանակ սխալ հաշվարկներ են կատարվել, որոնք նստվածքի պատճառ են դարձել։ Այդ շենքերը պետք է կամ ուրեմն վերականգնել, որպեսզի այդ նստվածքները չլինեն, կամ քանդել նորը կառուցել, երկուսից մեկը։ Նրանք չեն դիմանա անշուշտ 7 բալ երկրաշարժին։ Փոխվում են ժամանակները, նաև ճարտարապետական մոտեցումները։ Եթե խորհրդային ժամանակաշրջանի բնակելիները նախատեսված էին 7-ից 8 բալ երկրաշարժի դիմակայելու համար, ապա վերջին 20 տարում կառուցվածները ավելի սեսմակայուն են, սակայն կազմում են Երևանի շենքերի միայն 10%-ը։ Որպես հարցի լուծում Գրիգոր Ազիզյանը առաջարկում է մեր գիտնականների եւ ինժեներների առաջարկած տարբերակը, որը կարելի է կիրառել առանց գումարի ներդրման։ Այն է շենքերի վրա կառուցել վերին ճկուն հարկ, որը ցնցումների ուժգնությունը կնվազեցնի մոտ 2 անգամ, շարժվելով ցնցումներին հակառակ։ Վանաձորում արդեն կա նման 2-ը։ Իզաբելա Հովանիսյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։